Աղու հացով անուշ տրամադրությամբ բարի երեկո մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, ես այսօր աղու հացով դիմավորելու եմ մի հիասքանչյուրի։ Ես վստահ եմ, որ տարբեր սերունդների ներկայացուցիչներ հիմա հիշելու են նրան և մշտապես զարմանալու են, թե ինչպես կարող է մարդը ապրել այդպես հմայքով, որտեղ նա տարբերվում է հայկական շոու բիզնեսից։ Եվ այսպես աղու հացով ես այսօր կդիմավորեմ շատ սիրված երգչուհի Նառային, բարով եք եկել, համեցեք, ես ձեզ աղու հացով կդիմավորեմ, բարև ձեզ։ Ինչպես եք? Շատ լավ եմ։ Ինչպես, միշտ գեղեցիկ տեսք ունեք։ Ձեզ աղուհացով դիմավորել էին երբևէ։ Պատահել է։ Շատ ուրախ եմ, որ եկել եք աղուհաց, մենք Նառային շատ երկար ենք համոզել, որ վերջապես նա այսօր այստեղ է, որտեղ ասում են, որ Նառան շատ համեղ է պատրաստում խոհանոցում։ Ես համեղ պատրաստում եմ, բայց շատ քիչ եմ պատրաստում, շատ պատրաստել չեմ սիրում, բայց պատրաստելուց լավ է ստացվում։ Շատ լավ, այսօր իդեպ մեր հեռուստադիտողները շատ ուշադրությամբ հետևում են, թե մեր հյուրերը ինչ է պատրաստում և վստահաբար հիմա ասում են ինչ է պատրաստելու Նառան։ Այսօր մենք կպատրաստենք արաբական խոհանոցից, մութաբալ, բադրջանով և շիշտաուկ։ Եվ շիշտաուկ։ Հավո։ Դե ինչ է մեզ պետ բաղադրիչների համար, մեզ պետք է… Մենք սկիզբը, քանի որ դեռ պետք է եպվի, կսկսենք հավից, շիշտաուկից, ինձ եթե տախտակ-տակ, կտրատենք միսը և… Խնդրեմ, ձեզ դանակ, տախտակ… Եվ պետք է խնդրեմ մի քիչ մեծ ապսե, որ… տեղափոխեք այնտեղ… Շահինք… Սա լավա… Չէ, խորը ապսե, օրինակ… Չէ, տենց ապսե չէ… Մեծ ապսե և խորը ապսե, թե այսպես օրինակ այսպիսին իմա… Շատ լավա… Դուք ասեք, ես ամեն ինչ ձեզ կտամ Նառան… Սա էլ ձեզ ձեռնոց, խնդրեմ… Ապրեք, շնորհակալություն… Երկու… Նառա, իսկ ինչ առիթների է, որ Նառան պետք է պատրաստի այդ օրը, օրինակ տարվա մեջ որ օրը… Ընտանիքի համար, նոր տարվա օրերին, դե քանի որ մենք շաբաթը մեկ երեխաներս, թոռներս այցելում են ինձ և մենք միշտ նստում ենք ընտանեկան սեղանին, բոլորով միասին և այդ օրը շատ սիրում եմ ես ինքս պատրաստել, որ համով լինի, որտեղ բոլորս էլ դրսերում ենք ուտում, արդեն տեղագալից, որ բոլորս հոգնում ենք դրսի ուտելիքից, դրա համար նախընտրում ենք գոնե կիրակի օրերը ընտանեկան միջավայրում։ Շատ լավ, անցնենք գործի, կտրատում ենք հավի կրծքամիսը։ Իսկ եթե ես խնդրեմ, դուք էլ սխտորը ինձ կպատրաստեք։ Հասկացա, դժվար գործերը, մեծ հաճիքով սխտորը ես հիմա քերիչով կանցկացնեմ։ Իսկ ինչ եք շատ համեղ պատրաստում, որ դա այսպես կարող ենք ասել, որ Նառայի ուտեսներից է։ Հիմա այսօր կպատրաստենք և կտեսնեք։ Եվ կտեսնեք, այո։ Նառա, մի փոքր մեզ պատմեք, որտեղ եք ծնվել մեծացել, ես գիտեմ, որ ես Երևանում եմ ծնվել մեծացել, Երևանից եմ, մնացել եմ բոլոր երեխաների պես, երաշտական դպրոց, ուրախ մանկություն եմ անհոգ ունեցել։ Ովքեր են ձեր տտողները մասնագիտություն։ Ուրեմն մայրս դպրոցի ֆիզիկայի և աստղագիտության ուսուցչուհի էր, իսկ հայրս ունենալով բարձրագույն կրթություն, բայց ինքը մեքենաներ էր սարքում։ Հետաքրքիր է, նորոգում էր և այլ։ Այո։ Ավտոսերվիզում էր աշխատում։ Ավտոսերվիզում։ Ինչպիսի մանկություն, որ ասում եք անհոգ, այդակի այդ անհոգություն ինչի հետ է ասոցացվում։ Անհոգությունը, որ շատ ուրախ մանկություն եմ ունեցել, լավ ընտանիք, լավ քույր, եղբայր, մայր, հայր, ամառները միշտ ճամփորդել ենք։ Ուր էիք գնում ճանապարհորդության։ Իհարկե հայերը ուր են գնում, ծով։ Ծով։ Իսկ որ ծով ունեք այն ժամանակ գնացել։ Դե տարբեր, Սոչի, Ադլեր, Սուխում, հիմա մենք միսը դրեցինք, նայեք ինչ ենք անում, մենք ավելացնում ենք… Սխտորը այսքան բավական է, թե ոչ։ Լավա, բայց մեզ հետո մութաբալի համար էլ պետք, շնորհակալություն։ Ես հիմա ուրեմն էլի կանցկացնեմ։ Մենք հիմա բիբարի ջուր կավելացնենք, բիբարի ջուրը ուրեմն բիբարա, անճարի բիբարնա, սա բիբարի ջուրնա, աղացած, եպված աղացած բիբարի… Դա առանձին է։ Այո, որպիսի խառնենք, կծու սիրում եք։ Ես շատ, դե ուրեմն, որ շատ, շատ ավելացնում ենք մայոնեզ,
Sa, asigur, sovoracan ketchup cer, da? Spes agațat bibare. Agațat bibare. Inț. Micici. Mi putere de harcavori. Agațat bibare, motarpes ketchup itesc unii, hanut nerum, e revi aranzim, va cea rumen. E revi, hanut nerum, miguțelini. Ինձ աղ կտակ։ Իհարկե, մարանիկ ընկերության յոդացված աղը կտամ, գիտեք, տարածաշրջանում ունենք յոդի պակաս, ցավոք սրտի եւ շատ կարեւոր է յոդացված օգտագործելը։ Տեսնում եք, փորձի փոխանակում ենք անում այսօր։ Ավելացրեցիք, դա, իսկ այս սպիտակը թթվասեր է, թե մայոնեզ։ Մայոնեզ է։ Մայոնեզ է, ըհը։ Շիշտ հաուկ ենք սարքում, արաբական ուտեստ է, չէ՞ սա։ Ուհ։ Մի քիչ ես կարող եմ թեյ գտալով։ Թեյ գտար, ես հիմա ձեզ բերեմ։ Ձեզ մեր խոհանոցը դուր է գալիս նառը։ Շատ գեղեցիկ է, շատ ուրախ է, տրամադրող է։ Շատ շնորհակալություն։ Իդեպ, եթե դուք էլ որոշեք ձեր խոհանոցը փոփոխության ենթարկել, կարող եք գնալ Վեգա խանութների ցանց, այնտեղ ներկայացված է նաև հանստ ապրանքանիշը։ Մեր գործընկերն է Կարազ գինիները, որոնք ամբողջապես փոխեցին արդի հայկական գինեգործության մասին պատկերացումը, սահմանելով որակի եւ վարպետության նոր նշաձող։ Կարազ գինիները շարունակում են նվիրված լինել Հայաստանի գինեգործական հարուստ ճառանգությանը։ Ավելի քան 22 տեսակ գինիների հիմքում ընկած են 28 միջազգային էնդեմիկ խաղողի տեսակները, որոնք աճեցվում են տարածաշրջանի խաղողի ամենամեծ այգիներում՝ Արարատյան դաշտավայրում։ Տոնենք կյանքը Կարազ գինիների հետ, որոնք միահյուսում են հայկական ժառանգությունը միջազգային փորձի եւ նորարարական մտածողության հետ։ Նարա, մի փոքր պատմեք, հետո արդեն ինչպես երաժշտությունը ընտրեցիք, որ հասկացաք, դա է ձեր կյանքի ուղին եւ երաժշտությունը ես։ Ուհ։ Շնորհակալություն գան է, այո։ Մանկուց արդեն դպրոց գնում էի առաջի դասարան, դրա հետ զուգահեռ գնում էի երաժշտական դպրոց։ Ուհ։ Հատուկ դպրոց ձայնի պահպանման 17 համարի երաժշտական դպրոցներ, Դավիթ Զալյաններ մեր տնօրենը։ Ուհ։ Եվ այնտեղ մենք սովորում ենք օպերային կլասիկա երգեցողություն։ Ու դուք այսինքն օպերային եք սկսում սովորել, այո։ Այո։ Եվ իսկ ճիշտ է, ավարտելուց հետո մի անգամից առանց ուսումնարան ընդունվելու ես ընդունվեցի կոնսերվատորիա։ Ջազ վոկալ բաժինը։ Ոչ, օպերային բաժին։ Էլի օպերային բաժինը։ Իսկ ճիշտ է, որ ասում են, եթե օպերային կրթությունն է լինում սկզբնախտյուր, այսինքն դասականը, հետո երաժշտամեջ ավելի հեշտ է լինում։ Ես գտնում եմ, որ ընդհանրապես կյանքում լինի պարի մեջ, լինի նկարչության, երգեցողության հիմքը, երբ որ լինում է կլասիկան, դա ամենաճիշտն է։ Համամ կարծիք եմ այդ իմաստով։ Չադավ, իսկ հետագայում ոնց ընտրեցիք ձեր երաժշտական արդեն ոճը, որովհետև այդ կյանքի մի քիչ դժվարություններ եղան եւ ես որոշեցի արագ գումար վաստակեմ եւ Եվ անցա գործի։ Եվ անցա փոխեցի գնացի ջազ քոլեջ էստրադային բաժին։ Կարելի է։ Իհարկե, ես արդեն հյութը քամել եմ, խնդրեմ։ Եվ ինձ ձեթա պետք։ Ձիթայուղ թե զեյթունիյուղ։ Չէ, զեյթունի ձեթը մեզ հետո պետքա մութաբալի համար։ Մութաբալի համար, սա սովորական ձիթայուղ է։ Խնդրեմ, կարող եք մեկնաբանել ինչ արեցիք։ Լիմոնը լցրեցի, ավելացրեցի, եւ սխտորը փոքր ավելացրեցի։ Սխտոր լցրեցի, աղ։ Մեզ նաեւ դիթայուղ կավելացնեմ։ Նարա, պաստորեն, տարիներին դուք հասկացաք, որ սոցիալական դրությունը լուծելու համար ավելի լավ է կոնսերվատորիայից մի պաշ շեղվել դեպի ջազ քոլեջ, որտեղ այնտեղ կարիերան ավելի ճիշտ կդասավորվեր ավելի։ Ավելի արագ։ Ավելի արագ կդասավորվեր։ Գումար վաստակելու համար, այո, արագ։ Ինչու՞։ Որովհետև կոնսերվատորիա սովորելու համար 9 տարի պետք է սովորես, դեռ որ կոնսերվատորիան պետք է ավարտես, դեռ պետք է գնաս վերապատրաստման, շատ փուլեր պետք է անցնես, իսկ ինձ արագ ոտքի կանգնել էր պետք։ Իսկ ով է եղել ձեր վարպետը, որ արագ ձեզ ոտի հանեց եւ դուք նրա շնորհիվ կարծես։ Դե ես ընդունվեցի ջազ քոլեջ Աքսել Բակունցի մոտ։ Եվ այնպես ստացվեց, որ շատ արագ մենք միասին սկսեցինք ճամփորդել շրջագայություններ, Արգենտինա, Ուրուգվայ, Աքսել Բակունցի հետ, Մալխասյան Լովայի հետ, Պապին Պողոսյանը, ես,
89 թվին գնացինք Հալեբ Դամասկոս համերգների եւ հենց 89 թվին էլ արդեն ընդունվեցի Կոնստանտին Օրբելյանի մոտ որպես մեներքչուհի։ Մեներքչուհի։ Կոնստանտին Օրբելյանի մոտ արդեն հասար։ Հետաքրիր այդ շրջագայությունները ինչպես անցան։ Դու կարծես մեկ ընտանիքի պես, այո, ինչպես էր այդ։ Գիտեք, միջև այս շրջագայությունները, երբ որ մենք ուսանող էինք, սովորում էինք, մենք պարտադիր բոլորս գնում էինք աշխատելու ռայոնները, պարտադիր էր ձեռք բերելու համար։ Համերգներ էիք ունենում, հա։ Այո։ Իսկ նոր տարուն էլ արդեն տոնածառներ, օրը 5 բեմադրություն, օպերայի դալիճում, համալիրում, ուզում եմ ասեմ, շատ մենք մեր ժամանակը շատ լավ էր, կարողանում էինք բացվել, որովհետև մենք աշխատում էինք։ Դեպ ամբիոններ կային, որտեղ դուք արտահայտվում էիք։ Այո։ Համեղ կերակուրներ պատրաստելու համեղ գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են։ Պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքը մաքուր է եւ հատընտիր, իսկ տեսականին բազմազան։ Մարանիկը հավատարիմ է այս սկզբունքներին եւ արդեն 20 տարի է առաջատար է հայկական շուկայում։ Ընտրյալ հատիկ համի գաղտնիք Մարանիկ։ Տեսնում ենք, որ նարան շատ բծախնդիր է մոտենում պատրաստման ընթացքին ու վստահաբար մեր թիմով մենք շատ այդպ նստում ենք եւ Անուշ ենք անում։ Անուշ լինի իրոք շատ կսիրեք։ Դե, սպասեք, տեսնենք ոնց կլինի արդյունքը։ Ես ձեզ նաեւ ուզում եմ գինի հյուրասիրել Կարաս ընկերության, վստահաբար մեր զրույցը ավելի հետաքրքիր կստացվի ու Կարող ենք կներեք ձեզ ընդհատեմ, ինձ հիմա պետք է, որ ինչի մեջ ենք մեր տապկելու։ Թավայի մեջ։ Դնենք թող տապկվինքը։ Թավան տաքանը, այո։ Չէ, պետք չի թավան տաքանը, տվեք, մի անգամից իրանք իրար հետ կտաքանան։ Մենք հիմա կարող ենք ինքը շիշտաուկը այսպես է պատրաստվում եւ շամփուրների վրա անցկացնում են, դնում են խորովելու։ Բայց քանի որ մենք այստեղ այսօր մաղալ չունենք, մաղալ չունենք, ուրեմն մենք նաև կարող ենք իրեն եփել։ Եթե եփում ենք, կարող ենք նաև ավելացնել կարմիր։ Ա, բխբեղը։ Եվ եգիպտացորենը։ Բայց քանի որ այս եգիպտացորենը մի քիչ շատ է, մենք ըստ նախասիրության կարող եք ավելացնել, եթե շատ եք սիրում շատ։ Թավան այստեղ միանգամից տանք ձեզ, հա։ Այստեղ լցնենք։ Թե տակացնենք։ Պետք չի տակացնել։ Մաներ-մաներ նաև կտրատում ենք մեր պղպեղը, որպեսզի ավելի գեղեցիկ լինի։ Նարա, ինչի շնորհիվ դուք դարձաք հայտնի եւ որն էր այդ շրջանը, տեսահոլովակ նկարահանեցիք, երբ որ արդեն հեռուստաեթերով բոլորը ձեզ ճանաչում էին որպես երգչուհի, որն էր այդ քայլը։ Ես միջև այդ արդեն հայտնի էի, ուղղակի երկար ժամանակ, մի 5 տարի լրել էի։ Հետո ես Արտուր Գրիգորյանի երգով դուրս եկա, մի քանի երգերից հետո արդեն արենա վերադարձակ, այսպես ասած, իսկ 5 տարին չու էիք լրել, եթե գաղտնիք չէ։ Իհարկե գաղտնիք չէ, ես դրա մասին շատ-շատ եմ խոսել։ Այդպես ստացվեց, որ պետք է երկեր։ 5 տարի, նորը, բայց ինչի՞, հիմա հեռուստադիտողները, ովքեր չգիտեն, նրանք հետաքրքրվելու են։ Բոլորն էլ գիտեն, ամուսինս չէր ուզում, որ ես երկեի, իսկ ես նախընտրում էի ընտանիքում լինի խաղաղություն, մինչև ընտանիքը կամրանա, եւ մենք կանացի խորամանկությամբ կհամոզենք, վերջը ետ կսկսենք զբաղվել իմ սիրած գործով, արվեստով։ Ես մի վարքյան չէի սպասելու, որ այդ պատմությունը պիտի հեփի էնդով ավարտվի, բայց դուք 5 տարի առաջ որ արգելում են մեկը, այսինքն դուք ձեր հոգու խորքում հույս եք ունեցել, որ վերադառնալու եք, չեմ կասկածում։ Մենք բոլորս էլ միշտ հույս ունենք, երազանք ունենք, նպատակ ունենք եւ միշտ չպետք է պակասի մեր նպատակները։ Ուղղակի կարող եք չկասնելու համարանը։ Այո, չպակասեն մեր երազանքները եւ նպատակները։ Եվ բոլորի նպատակները միշտ իրականանան, եթե ցանկություն ունես, ամեն ինչ կարելի է անել, հասնել քո երազանքին։
Եթե ցե քրաշալի ասացիք, նարա մեր ծրագիրը դիտում են ընտանիքներով ու հետաքրքիր է հիմա նրանց տանը խոսակցություններ են լինում, ինչպես բոլորիս տանը լինում են։ Նրանք էլ հիմա ամուսներ պետք է բանակցեն։ Դուք բանակցային ինչ ուղիներ եք ընտրել, որ հասել եք այդպիսի հաջողության։ Կիսվեք։ Ես ասացի խորամանկություն։ Խորամ, այ կիսվեք, ինչպես է դա եղել, որպես դիտ նայն տնտեսուհիները։ Դե գիտեք, պետք է բացատրել։ Բացատրել, խոսել։ Երբ որ մենք կենթանուց տարբերվում ենք, քանի որ մենք ունենք բանակցություն, մենք ունենք խոսք, խոսում ենք, գիտակցում ենք, եւ պետք է ամեն ինչը հանգիստ բացատրել, համոզել, փաստերով, ինչ-որ ամեն ինչ կստացվի։ Բացատրել հանգիստ եւ հետո 5 տարի հետո նկարանել շատ գեղեցիկ տեսահոլովակ եւ նորից վերադառնալ ասպարես։ Այ դա բարի հեքիաթի պես մի բան է։ Թավան միացնենք այստեղ արդեն։ Անցկացնում ենք թավայի մեջ, հիշեցնենք, որ պղպեղ ավելացրեցինք այստեղ, մի փոքր եգիպտացորեն ավելացրեցինք այստեղ ու հիմա արդեն թավայի մեջ ինչ գեղեցիկ տեսք ունի, ես պատկերացնում եմ ինչ հավեսով անում։ Կարող ենք իր բերանը փակել։ Իհարկե։ ABC մակրո միջոցների լայն տեսականին նորույթ է հայկական շուկայում եւ իր կայուն տեղն ունի։ Սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է, ու հենց դա է պատճառը, որ ABC մակրող միջոցներն ուղակի անփոխարինելի են կենցաղում։ Տեսականին բազմազան է շամպուն, լվացքի փոշի, հատակը մաքրելու հեղուկ, հեղուկոճար եւ իհարկե խոհանոցային եռուզեռից հետո ձեզ հարկավոր է մեկ կաթիլ ABC եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Նարա, ես գիտեմ, որ այս պատմություններ դուք շատ եք պատմել ձեր հարցազրույցներում, բայց քանի որ էլի մեր ծրագիր ընտանեկան են եւ այսպես ընտանիքներով նրանք նայում են, ինչպես հանդիպեցիք ձեր սիրելիին։ Է, նորից հիշեք այս պահին մեր խոհանոցում։ Ինչպես ստացվեց։ 92 թվին մեկնել էի հյուրախաղերի մի քանի ամսով, 6 ամսով Բեյրութ հյուրախաղերի, այսպես ասած ռեստորանում երկել։ Գիտեք, մեծ բեմից ընկնելը, Big Band-ի հետ աշխատում ես, 40 երաժիշտ նստած, մեծ արկեստրում, բեմերում, եւ պետք է արդեն գումար վաստակել։ Իսկ գումարը միայն ռեստորաններում է։ Մեր մութ ծուր տարիները մեկնեցի Բեյրութ կոնտրակտով։ 3 ամիս աշխատելուց հետո, որը ընդհանրապես 6 ամիս պետք է աշխատեի, չեղալ արեց ինք մեր կոնտրակտը եւ ես ամուսնացա, քանի որ լավ էին արա։ Հենց ռեստորանի տիրոջ ընկերներ ինքը եւ եկավ аэроպորտից ինձ դիմավորեց, այդ օրվանից հետս հավասար գործի էր գալի։ Ամեն գիշեր միջև լույս այնտեղ ռեստորանները բացվում են երեկոյան 9-ից հետո միջև առավոտվա 5-ը։ Եվ այդպես։ Դուք ինչ եք երգում այդ ռեստորանում։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Հայկական, հայկական, ռուսերեն, արաբերեն, անգլերեն, ֆրանսերեն, իսպաներեն, ամեն ինչ։ Մաքուր տախտակ կտակ ինձ։ Ահա, ես ուղղակի ցենց զարմացած լսում եի դեր այդ պահը, այնքան տարբեր լեզուներով ասացիք, իրականում դա բարդ է այդքան լեզուներով երգելը ու հանդես գալը։ Դա մաքուր դանակ ունենք։ Իհարկե, մաքուր դանակ այստեղ էլ ունեն։ Կեղտոտ է։ Հան։ Հանդեմ։ Եվ պատարակախ կտակ։ Եվ պատարակախ, այո։ Հիմա պատրաստում ենք մութաբալ, խնդրեմ կարող եք ասել ինչ եք անում։ Թավա եմ ուզում։ Չէ, թավա չէ։ Մի քիչ մեծ, որ խառնչով խառնեմ։ Հա, ամեն։ Այստեղից։ Այսա։ Մութաբարի համար մեզ ինչ է հարկավոր։ Սմբուկը նախապես, հա, երևի թե խորովել։ Սմբուկը խորովել։ Քանի որ ձմեռը եթե չնայած հիմա միշտ էլ սմբուկ կա, բայց ձմեռը համար ամառը խորովում ես, դնում ես սարցարանը։ Մութաբարը նախ մենք սմբուկը մի քիչ կտրատեցինք ու ավելացնում ենք թավայի մեջ, ոչ թե թավայ, այլ ընդհանուր ամանի մեջ, հետո որ համեմենք երևի թե։ Հետո նա եկավ ձեր հետևից ու 2 ամիս աշխատեց։ Ինչպես այդ 2 ամսում ձեզ համոզեց ամուսնանալ։ 3 ամիս։ 3 ամսամիս։ Դուք գեղեցիկ եք, ես չեմ կասկածում, դուք ինչքան այսպես պակլոնիկներ եք ունեցել ձեր հետևից եւ ինչպես նրան հաջողվեց դա անել։ Շատ ինձ հարմար խոստումներ տվեց։
Եվ որոնք էին այդ հարմարքոտ, ահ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 
Ծրագրի գործընկերն է Լեհական Հանսա ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք գնել ձեր նախընտրած ոճի, գույնի և ձևի կահույքը, ձեզ հարկավոր է այցելել վեգա։ Հարգելի հեռուստադիտողներ, ես այսօր աղուհաց եմ կիսում Եղջյուհին Նարայի հետ, մենք արդեն մութաբալին ենք անցել, պիտի հարենք հիմա, հա? Ուրեմն, Բադրջանը կտրատեցինք, հիմա մի քիչ կհարենք և կխառնենք տահինը. Տահինը, հա? Տահինը կավելացնենք. Աղմկոտ է. Տարբեր ձայներ է արձակում. Իդեպ, եթե Բադրջանը լինում է մի քիչ դարը, մենք կարող ենք ավելացնել մի պտղունց շաքարավազ։ Շաքարավազ, շատ լավ։ Մարանիկ ընկերության շաքարավազը ես կտամ։ Տեսեք, այսօր Նարայից, ինչպես ասում են, լայվ խաք ենք բացահայտում։ Տեսեք, սմբուկը եթե դարն է, մի թեթև թեյի գտալով կարող եք ավելացնել։ Մենք Բադրջանը դարը չի, բայց մենք կարող ենք թեթև թեյի գտալ կարելի։ Խնդրեմ։ Եվ դարնությունը անմիջապես կկորչի, շատ քիչ։ Հասկանալի է։ Հիշեք, սիրելի պատրաստողներ։ Աղ կարելի է։ Աղը, այո, խնդրեմ։ Սա ձեզ։ Նարա, հարմար խոստումներից հետո դուք ամուսնացաք։ Լիմոն կքամեք։ Լիմոնը նորից կամեմ, երկրորդը, երրորդը ավելի ճիշտ, սիրով։ Ինչպես անցավ… Մենք ավելացնում ենք տահինը։ Տահինը, ես պատկերացնում եմ ինչ համեղ ստացվելու։ Եվ սխտոր։ Որը նախապես այո, ես քերիչով անցկացրել էի։ Շատ ես անցկացրել։ Նարա, դուք ավանդական հարսանիք է կարել, ինչպես հայ ավանդական տանիքներում ընդունված է, ինչպես է անցել ձեր հարսանեկան հնարավորությունը։ Ճիշտն ասած, այո։ Երկու անգամ ամուսնացել եմ, երկու անգամ հարսի հագուստով։ Մեկը երկար էր, մյուսը կարճ։ Իսկ առաջինն էր երկար, թե երկրորդը կարճ էր։ Երկրորդը կարճ էր։ Հասկանալի բան։ Դե ինչ։ Այդ քարից հետո մեզ մնում է մութաբարը լավ տրորել, խառնել, ըհը։ Մի փոքր կիտրոնի հյութել ենք ավելացնելու։ Դուք այնտեղ եք սովորել այս համեղությունները պատրաստելը։ Եվ ով է, ումից եք սովորել։ Ընկերուհուցս, քանի որ ես երբ որ գնացի Բեյրութ ապրելու, առանձնապես ես մեր ճաշատեսակները գիտեի և ամուսինս չէր ուտում մեր ճաշատեսակները, իրեն խորթ էր, դրա համար ստիպված սկսեցի սովորել իրենց ճաշատեսակները։ Համանց կաման սովորեցիք։ Շնորհակալություն։ Կիտրոնը երևի թե էլի աչկաչափով մի 25 գրամ, երևի թե կամ 20 գրամ։ Կպատմեք մեզ Օրբելյանի տարիներից, ինչ լավ հիշողություններ ունեք, ամեն երգչուհու չէ, վաղ վիճակված երգել այդ օրկեստրը։ Ճիշտ ասած, ես իմ մայստրոյին շատ շնորհակալ եմ, բացի այն, որ ես իր մոտ աշխատում էի, ինքը իմ ուսուցիչն էր, շատ բաներ եմ սովորել, ի ուրախություն ինձ, ես մինչև իր կյանքի վերջ մնացինք մենք լավ ընկերներ, մենք ընկերություն էինք անում ընտանիքով և շատ ջերմ հիշողություններ ունեմ և մինչև հիմա այդ բեմի կուլտուրան միշտ ինքը ինձ մի խոսք էր ասում, ասում էր, Նարը չկա, ասում է, բոլորը կարող են երգել, երգելը բոլորը կարող են, իսկ արտիստ լինելը դա տարբեր է, բեմում միայն երգելը չի, նաև պետք է լինել արտիստ և ինքը ճիշտ էր։ Նար, այդաքրքիր է, դուք բավական համարձակ նաև երիտասարդ տարիներին եք, հանդես եկել հագուստի մաստով։ Ինձ մի փոքր ուզում եմ համին նայեմ։ Համին, ահա, տամ ձեզ նոր թեյի գտա։ Խորհրդային հեռուստատեսությունը ինչպես էր ընկալում ձեր հանդերձը կամ ինչպես էր դա որոշում, երբևէ խնդիրներ եղել են։ Մի քիչ ավելացնենք։
մեր լիմոնը ուր գնաց? Լիմոնը այ այստեղ է, կարող ենք մի քիչ էլ ավելացնել լիմոնը։ Ահա։ Այսքանը քիչ է։ Ուզեք նորից ճզմենք մի փոքր։ Մի քիչ։ Մի քիչ էլ ճզմենք ու ավելացնենք։ Նարա հարցը հենց վերաբերվում է խորթային այդ տարիներին, հանդերձը եւ այլն եւ դու։ Գիտեք, այդ ժամանակ երբեք հակոստին արտիստի հանդեպ նման խնդիր չի եղել։ Ես կարող եմ ասել, հիմա ավելի շատ խնդիր կա, քան այն ժամանակ։ Այն ժամանակ խնդիր չի եղել։ Ընդհակառակը միշտ մայեստրոն մեզ ասում էր՝ կարճակեք, աչքարու լինի, որովհետև արտիստը պետք է բեմում հագնվի արտիստին վայել։ Եվ ամենակարևորը միշտ ասում էր, որ այն կոշիկը, որ կրում եք բեմում, չհագնեք դուրսը, որովհետև կոշիկի տակը պետք է լինի մաքուր, մաշված չլինի, բեմում առաջի շարքի նստածը կարող է ոտի տակի մաշվածությունը կոշիկի տեսնի։ Եթե դուք ի վիճակի չեք բեմում ու առօրյա այդքան օգտագործել, ուրեմն բեմի համար հատուկ կոշիկ պահեք, որ միայն բեմում հագնեք։ Նարա, եւ մի գաղտնիք բացեք, ու մեր ամենից շատ սիրում Կոստանդին Օրբելյանը, որ երբեմն նաև երես էր տալիս ու առավելություններ։ Այո, ինձ։ Ինքը իր բոլոր երգչուհիներին սիրում էր եւ իր բոլոր արտիստներին սիրում էր։ Բոլորն էլ իրան էին սիրում։ Ինքը շատ սիրում էր կարգապահություն։ Սկիզբն օրը ընդունվել, ասում էին, փորձը 12-ին է։ Գալիս էի 12-ին ընդեղ է։ Ասեց, ոչ, ես երբ որ ասում եմ փորձը 12-ին է, դա նշանակում է, որ բոլորը 12-ին բեմում նստած պետք է լինեն, գործիքները արդեն լարած պետք է լինեն եւ պատրաստ պիտի լինեն։ Ես 12-ին ձեռքերս պետք է բարձրացնեմ։ Ուղղակի գերմանական կարգապահություն կար մեզ մոտ։ Եվ նորից եմ եւս մեկ անգամ ես շատ շնորհակալ եմ իրեն, որ սովորեցրեց այդ բեմի կուլտուրան։ Եվ նորից եմ ասում, ինքը միշտ ինձ ասում էր, դու միշտ կարճակի բեմում։ Եթե երկար հագուստ էի հագնում, չէ, դու գնա կարճակի։ Պատմենք ձեր թորնիկներից, ձեր հրաշք բալիկներից։ Վստահ եմ հիմա ձեր կյանքը մեկ այլ ձևով է գունավորվել, պայծառացել, բացի այս հրաշք հիշողությունները, ձեր թորնիկներից մի փոքր խոսենք։ Իմ թորնիկները, ինչպես բոլոր երեխաները, հրաշք են, հրաշք։ Ես ուղղակի երջանիկ եմ, ես վայելում եմ իրենց մանկությունը, այնքան էլ արագ-արագ են մեծանում, չեմ հասցնում ուղղակի հագնել։ Հիմա մեծս արդեն 10 տարեկան է, միջնակը 8, տղաս 6 տարեկան այս տարի դպրոց կգնա, փոթյուրս էլ 2.5։ 4 թոր ունեք, 4 թոր ունեք։ Հասնում եք նրանց հետ ժամանակ անցկացնել, հետաքրքիր է։ Օխ, առաջինը պատրաստ է արդեն, նայեք։ Մութաբալը։ Մութաբալը արդեն պատրաստ է։ Մի րոպե։ Ընտրեմ, այսպես կարող ենք ցուցադրել։ Թորնիկների հետ հասնում եք ժամանակ անցկացնել, նրանց ապուրակ տանել, այգի տանել։ Միշտ։ Պարտականաստատ եք։ Ուրախություններից մեկն է, միշտ մենք միասին գնում ենք խաղերի տեղ, կամ տունը, կամ դուրսը, պարտեզ։ Նարա, ինձ միշտ հետաքրքրել ձեզ հարցնել, որն է երջանկությունը։ Դա ինչի, որ ամեն մի տարիքում դու գտնում ես հենց այդ տարիքին վայել երջանկությունը։ Ես իմ բոլոր տարիքները վայելում եմ եւ սիրում։ Ես իրանց հետ շատ հարմոնիայի մեջ եմ։ Մեծանալուց չեմ վախենում, որովհետև ես ինքս ներսից չեմ մեծանում։ Եթե մեծանում են, բոլորն էլ մեծանում են, անխուսափելի է։ Կարևորը հոգով չմեծանալն է։ Հոգով քանի տարեկան եք։ Ամաչում եմ ասել։ Ինչու ասեք, հետաքրքիր է մեր հեռուստատի տղներին հետ։ Ես վախենամ ունեց թիվ ասեմ, որ երեխաների տարեկին լինի, դրա համար ավելի լավ չասեմ։ Միջև 10 տարեկան։ Չէ։ 17, թինեյջեր։ Թինեյջերի վրա կարող ենք այսպես բարիշել։ Շիշտ հաուկի դեպ մենք պետք է բաց թողենք ընդհանուր կացայից, որպեսզի գոլորշիանա ավելի համեղ կստացվի։ Հիմա ջուրը կքաշի եւ մեր շիշտաուկը վերջնական պատրաստ կլինի։
Մուտաբարը պատրաստ է, ոնց որ ռեստորաններում, որ մատուցում են այսքան գեղեցիկ, մոտավորապես նույն տեսք ունի, պատրաստ է նաև շիշտ հաուկը, մատուցենք? Մատուցենք, միայն պիտի խնդրեմ անջատենք. Շնորհակալություն. Այնքան է գեփում շիշտ հաուկը այդ սոուսի մեջ, մինչև այսպես բոլոր չի անա, մի թեթև կարմրի, վայ չուտողին, վայ չուտողին. Ω, ինչ համեղա լինելու. Այդ ապսետ արդեն պատրաստել ես։ Ես ապսեն պատրաստել եմ, հա, ես գերազանցիկի պես կանգնած եմ, սոված սպասում եմ, որ ամպանան համպանան իհարկե։ Բայց նենց Անուշ, բույր եք տարածը, տեսնում ենք, որ մտավ այստեղ տաղավար ինչ ասեց, ասեց ես ինչ լավ հոտեր եք տարածել Արմենիա հեռուստատեսությունում։ Այո, դա սխտորի հոտն է, բիբարի հոտն է։ Էսթետիկան կարևոր է ձեզ համար նառամատի իհարկե։ Իհարկե չենք էլ կասկածում այս իմաստով։ Իհարկե, այո, որովհետև շատ… Ես մի փոքր մութաբարից արդեն կարող ենք վերցնել, որպեսզի փորձենք։ Լավ գաղափար այսօր ձեզ համար, այս մթերքներից օգտվելու համար, նարա ձեզ հյուրասիրեմ մի փոքր։ Շնորհակալություն, դուք համտեսեք։ Եվ դուք ասեք, հա։ Բայց շատ տաքա, մի րոպե։ Ներողություն։ Եկեք ձեզ համարենք աղուհաց հաղորդման թոփ դեռևս 5 լավագույն պատրաստողների շարքին։ Անկեղծորեն, սա շատ համեղ է, հիմա ստեղծագործական թիմով ուղակի շատ համեղ է, չգիտեմ ինչ է կարել, բայց շնորհակալություն, սեր եմ դրել։ Սեր եք դրել։ 10-ից 16 է ասում, սա կասեմ 10-ից 40։ Նարա շատ համեղ է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ մաղթում եմ, որպեսզի դուք մի ժպտակ ստեղծագործեք եւ լսեք հանդիսատեսի ծափահարությունները։ Հիմա էլ էկրաններից այն կողմ ձեզ ծափահարում են։ Չին-չին։ Չին-չին։ Աղուհացով կհանդիպենք, հաջողություն։